Անուն Հայաստանի Հանրապետության Երևանի կենտրոնում հոգմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասյան դատարանը 2015 թվականի մայիսի 25-ին նույն դատարանում քննելով եւ ավարտելով Արթուր Մարատի Սարգսյանի վերաբերյալ քրեական գործը, գնահատելով եւ ամփոփելով դատաքննության հետազոտված ապացույցները, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատարանական օրենսգրքի 35-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով 357-ից 360, 364-65 և 369-ից 373 հոդվածներով վճռեց ճանաչել և հռչակել Արթուր Մարատի Սարգսյանի անմեղությունը, գործով որպես դժոխք ճանաչված Անամայի Ստեփանի Բեգլարյանի խոշոր չափի գույքը խարդախությամբ հափշտակելու դրվագով 7-րդ դրվագ, նրա առարկում անցակազմի բացակայության հիմքով։ Արթուր Մարատի Սարգսյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 178-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով և քրեական օրենսգրքի 184-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ դրա նկատմամբ նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, առաջինից 6-րդ դրվագներ, ազատազրկում 6 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով, 8-րդ դրվագ, ազատազրկում 3 տարի 6 ամիս ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 9-րդ դրվագ, ազատազրկում 5 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով 10-րդ դրվագ, ազատազրկում 5 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 184-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով 11-րդ դրվագ, ազատազրկում 1 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 66-րդ հոդվածի 4-րդ մասի կիրառմամբ նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը, մասնակիորեն գումարել 8-րդ դրվագով նշանակված պահից 6 ամիս ժամկետով ազատազրկումը, 9-րդ դրվագով նշանակված պահից 1 տարի ժամկետով ազատազրկումը, 10-րդ դրվագով նշանակված պահից 1 տարի ժամկետով ազատազրկումը և 11-րդ դրվագով նշանակված պահից 6 ամիս ժամկետով ազատազրկումը Արթուր Մարատի Սարգսյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 9 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման։ Արթուր Սարգսյանի պատժի կրման սկիզբը հաշվել 2013 թվականի մարտի 6-ից, դրա նկատմամբ որպես խափանմիջոց ընտրված կալանավորումը թողնել ամփոփ մինչև սույն դատավճիռն օրինական ուժի մեջ մտնելը։ Դուժող քաղաքացիական Հայցվոր Հակոբ Գրիգորի Գրիգորյանի ներկայացրած 85,000 ամն դոլարի նամարժեք 25,580,000 ՀՀ դրամի քաղաքացիական հայցը բավարար էր, այդ գումարը որպես հանցագործության նրան անմիջականորեն պատճառված վնաս բռնագրանցել քաղաքացիական պատասխանով Արթուր Մարատի Սարգսյանից։ Դուժող քաղաքացիական հայցը, որ Արմեն Հայկի Միրզախանյանի ներկայացրած 19,000 ԱՄՆ դոլարի նամարժեք 5,719,000 դրամի քաղաքացիական հայցը բավարար էր, այդ գումարը որպես հանցագործության նրան անմիջականորեն պատճառված վնաս բռնագրանցել քաղաքացիական պատասխանով Արթուր Մարատի Սարգսյանից, բանկային տոկոսներ և վճարով իրավաբանական ծառայություն ստանալու հետ կապված գումարները բռնագրանցելու մասով քաղաքացիական հայցը թողնել առանց քննության։ Դուժող քաղաքացիական հայցը Էդիկ Խաչիկ Գևորգյանի ներկայացրած 146,500 ԱՄՆ դոլարի նամարժեք 54,750,000 դրամի քաղաքացիական հայցը բավարար էր, այդ գումարը որպես հանցագործության նրան անմիջականորեն պատճառված վնաս բռնագրանցել քաղաքացիական պատասխանով Արթուր Մարատի Սարգսյանից, բանկային տոկոսներ և վճարով իրավաբանական ծառայություն ստանալու հետ կապված գումարներ բռնագրանցելու մասով քաղաքացիական հայցը թողնել առանց քննության։ Դուժող քաղաքացիական հայցը, որ Բորիս Դերենիկի ավելյանի ներկայացրած 5,000,000 Հայաստանի Հանրապետության դրամի քաղաքացիական հայցը բավարար էր, այդ գումարը որպես հանցագործության նրան անմիջականորեն պատճառված վնաս բռնագրանցել քաղաքացիական պատասխանով Արթուր Մարատի Սարգսյանից, բանկային տոկոսներ և վճարով իրավաբանական ծառայություն ստանալու հետ կապված գումարներ բռնագրանցելու մասով քաղաքացիական հայցը թողնել առանց քննության։ Դուժող քաղաքացիական հայցը, Արթուր Աղվանի Մանուչյանի ներկայացրած 12,500,000 դրամի քաղաքացիական հայցը բավարար էր, այդ գումարը որպես հանցագործության նրան անմիջականորեն պատճառված վնաս բռնագրանցել քաղաքացիական պատասխանով Արթուր Մարատի Սարգսյանից,
Тужав Каркацакан, Хайцва Валенсия, Радзо Сапан, Кебицан, Некаци, Шачик, Михайли, Данил, Яни, Некаци, Радзо Карасун, Мек, Миллион, Инар, Инасунин, Хазар, Инар, Ксанинг, Драми, Каркацакан, Хайцва Бабарарел, Айд Гумара, Опес, Ансан Гурцан, Панкерицан, Амичакан, Репачар, Вацванас, Бранаганзит, Каркацакан, Патасхан, Вартур, Марати, Саксан. Тужав Каркацакан, Хайцва Вега, Сапан, Кебицан, Некаци, Эдуард, Анушавани, Гаспани, Некаци, 4 миллион драмик акациякан айцам мержу. Тбилисиан Хачугун Харакиц Оват Лараски Сепакан Ашалман Девагов Тужов Акациякан айцам Эдвард Гаспарян Неркациас 14 миллион 320 азар драм гумар. Ничпес наев айд гумари банкаин токосները Брнаганзелю Верабера Неркациас Акациякан айцам Тунил Арнскенуцян. Нуин Миаснакан айца Димумов Франция Хирапаракум Говаздайн Ваганакнер Тегадрелю Амар Тутовуцун Станану Девагов. Тужав Каркацакан, Хайцва Эдуард Гаспаряни, Неркациас 3 миллион 600 азар драмик Хайцва Баварарел. Айд Гумара, Опес Тужав Эдуард Анушавани, Гаспаряни, Анмичаканурен, Пачарвас, Гнас, Брнаганзен, Каркацакан, Патасхану, Варту, Манади, Саксианиц. Тужав Манук, Норики, Бабаяни, Нанцаговцан, Анмичаканурен, Пачарвас, Гнас, Ятусман, Арцамарен, Буцвац, Берчинис, Комис, Неман, Панаш, Неркациас, Датан, Гажавел, Пачарабанцан. Опес Датакан, Цас, Артур, Манади, Саксианин, Саксиан изокут, Хайстани, Анапецан, Хайстани, Анапецан, Петакан, Бюджей, Брнаганзе, Гаур, Ересун, Азар, Ингаур, Ересун, Хадрян, Гумар. Суин дата вечер, Уинакан, Ужим, Мешмат, Нелюца, Ето Артур, Малати, Саксиан, Иван Башварвац. Шаржекан, Иван Шаш, Лукеш, Некатман, Кидар, Аркелянг, Акацекан, Хайцер, Напалин, Датакан, Цасер, Брнаганзе, Руна Патаков. Дата вечер, Рапаракан, Уванис, Мекан, Сержан, Петру, Гаур, Бокакул, Хайстани, Анапецан, Вирекан, Ишкерякан, Датар. Дата вечерик Тарберяка, Коумеринг, Трамадави, Оренков, Самола, Цингуря, Жанбиту, Машеваквас, Дата вечерик Апаракелю, Пайс. Тужав Нерин, Ягнас, Некашнерим, Яй, Нама, Патасан, Мишнотуцян, Аркуяцян, Пайманерим. Дата канистахай Тарамамамартвас, Десу, Равнацик.